Chris Young-ը 15 տարի առաջ է ընդունվել Grangeville-ի պարաշուտիստ հրշեջների բազա։ Այն ժամանակ նա ուներ ընդամենը 1 գործընկեր։ Այսօր այստեղ աշխատում են ավելի քան 30 փորձառու հրշեջներ, որոնք տիրապետում են պարաշուտով թռիչքի հմտություններին։ Մենք շատ արագ ենք հասնում դեպքի վայր, քանի որ պարաշուտով իջնում ենք անմիջապես կրակի ուղությամբ, սովորաբար դրանք մեքենայի համար դժվարամատչելի վայրեր են։ Այդպիսի հրշեջ դառնալու համար անհրաժեշտ է առնվազն 5 շաբաթյա վերապատրաստում, որի ընթացքում նորակոչիկներին սովորեցնում ենք պարաշուտով թռչել։ Տագնապի ազդանշանից հետո հրշեջները 3 րոպե ունեն հավաքվելու համար, նրանց հանդերձանքները ավելի ծանր են և բարդ, ուստի հրշեջները միմյանց օգնում են հագնվելիս։ Այս հանդերձները տեղում ենք պատրաստում, դրանք հնարավոր չէ գնել խանութից, համազգեստը պատրաստված է հերակայուն և ամուր կևլարից, այն պաշտպանում է հարվածներից, օրինակ երբ ցատկելիս ծառի ենք բախվում։ You wouldn't get a large branch penetrating that suit, it'll deflect off. It's got a hard shell on the inside. Նրանց կոշիկները եւս չափազանց ծամուր են։ Նրանք նաեւ պետք է ունենան ջրի պաշարով պայուսակ, ձեռնոցներ, սաղավարտ, տարբեր անձնական իրեր եւ լրացուցիչ պարաշյուտ։ It's uncomfortable, it's tight. Շատ անհարմար համազգեստ է, ծանր եւ շոգեցնող, բայց ինձ այն դուր է գալիս, քանի որ գիտեմ, որ այն կրելու դեպքում սկսվում է մեր աշխատանքի հետաքրքիր մասը՝ օդանավով թռիչք, օդից հրդեհի մակարդակի գնահատում, պարաշուտով թռիչք եւ հրդեհի մեկուսացում։ Ռայլին նորաթու խրշեջ է, սակայն արդեն 5 անգամ մասնակցել է հրդեհաշիջման աշխատանքների։ Սիրտը սկսում է արագ բաբախել, երբ օդանավից տեսնում ես այն վայրը, որտեղ շուտով վայր ես քեզ կատարելու։ Եվ ահա ստանում ես վերջին հրահանգները և օդանավից ցատկում։ Հրշեջները վայրեջք են կատարում հրդեհից ապահով հեռավորության վրա, այնուհետև նրանց ուղղությամբ նետում են անհրաժեշտ գործիքները՝ կացին և ձեռքի սղոց։ Հրդեհը մարելուց հետո նրանք գնում են հատուկ վայր, որտեղից և նրանց տարհանում են։ Հրշեջների աշխատանքի թեժ շրջանը սկսվում է մայիսին և ավարտվում սեպտեմբերին։ Մյուս ամիսներին նրանց մեծ մասը աշխատում է սովորական հրշեջկայաններում, մինչև տապի նոր ալիքի վերադարձը։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։